Իրականության մեջ ես կրկնում եմ ինքս ինձ եւ շատերին, որ ուշը կաշարկը որ նա բարեգործություն ունի։ Այսօր կաշարկի ձևերը շատ են փոխվում, պրիմիտիվ ձևերը, որը փող են բաժանում, եթե դեռ կա, փոխում են ընթացքում, չգիտեմ, ասֆալտ անելով, ավելի լավ ձևեր կան, եւ ամբողջ աշխարհը այսօր, ամբողջ Եվրոպան է երեք օգտագործում այդ ձևերը, շատ կատարելագործում։ Ուրեմն, ստեղ խնդիրը ոչ միայն ընտրակաշարկն է, խնդիրը վերաբերմունքն է ընտրական պրոցեսին։ Եվ վերաբերմունքը ոչ միայն իշխանությունների ու ընդդիմությանների, այլ հասարակության վերաբերմունքը այդ ընտրական պրոցեսը։ Ստեղ է հիմնական է մեխը, արմատը, որ մեկը մյուսին մեղադրում ենք ընդդիմությանը, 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 իշխանությանը, իշխանությանը, ընդդիմությանը։ Բայց երևույթը կա, երևույթը, հետո գիտեք ինչ կա, շարք ասում եք երկու դեպք եք, նայեք, 100,000-ավոր, դեսեք, 100,000-ավոր ընդդրության բանը ձայների մեջ, դուք 2, 3, 5, 10 ձայներ եք բանը, և դա ընդհանրացնում եք, ես դա չէի կարացնել։ Ուրեմն ես խոսեցի այն փաստերի մասին, որ քրեական ճանապարհ է ասել, ես միանգամ ասել եմ, ուրեմն կաշարկը այն երևույթն է, ու շատ դժվար է ապացուցել։ Ես գիտեմ, ու դրա համար է խնդիր։ Ես միշտ համեմատում եմ երկու բան իրար հետ, ուրեմն կաշարկը շատ դժվար է բանալ։ Դժվար, սահմանումը հեշտ է։ Ուրեմն սահմանումը շատ հեշտ է, սահմանումն էլ է դժվար, և խոսել դրա մասին, և դա ընդհանրացնել և դրանով ընտրությունների ամբողջ պատկերը, Ես շատ ընդրատեղամասում եմ, որ ստեղության դինեք, եթե դուք ընդհանրապես ներսից իհարկե դուք տեղյակ չեք, բայց բնականորեն ներսից եք տեղյակ, թե ինչ ա կատարվում, եւ ինչ ձեւ են մարտին գալիս ընդրության, եւ այն մարտը ես ընդրամարմասում եմ, դեպքում ես շատ լավ, ես ճանաչում եմ, որ իշխան հազարավորին վերաբերվում, որ իմ համբորի։ Ես շատ ներում եմ, ասում եմ, դեպքում ես շատ լավ տեղյակ եմ իրականության, եւ ընդրակաշարքը այդ փաստերը, այդ փաստերը վեր հանել, այսօր 10 միլիավական դաշտ բերել, դժվար է, իսկ հավաքապետը կոնկրետ անգլավ շատ, ուրեմն հավաքանում դրությունների ժամանակ, ավականում դրությունների ժամանակ եմ ասում, ուրեմն բանը ավականում դրությունների ժամանակ եմ ասում, ուրեմն բանը շատ կյանը, որ ասեցի, իրավիճի միտքը, որ շատերն ասում են, որ հանրապետականին վարկաբեկ ունեն, այո, շատ, շատ, այսօր մարդիկ տեղերը, տեխնոլոգները վարկաբեկ ունեն, վարկաբեկ, փորձարկել ուղղակի հնարավոր չի, ուրեմն շատ, շատերը այդ կուսակցությանը, ուրեմն այդ կուսակցությանը վարկաբեկ ունեն իրենց, և ով լինի իշխան, ուրեմն ես վաղ եթե փաստը մենք մոտեցել ենք շտաբին, շտաբիկները հանել են արդ
մեջը կան փաստաթղթեր, որտեղ որ մարդիկ փողը դրած դարակում բաժանում են ցուցակով։ Մեզ թույլ չեն տալիս մտնել, դուռը փակում են։ Հետո տիրոջը կանչում են, ասում են, հոգնեցի գնում եմ, ոստիկանը կան ասում, հոգնեցի, ես գնում եմ տուն քնեմ։ Դենց բան տեսել եք, որ որևէ մի քաղաքացի կանգնած լինի, որ բան ասի դես ոստիկանը, գիտեք, ես հոգնեցի, գնացի ու հանգիստ գնա, դենց բան, այսքան լրագրող կա գոյություն։ Փաստերը դարակներում բոլոր հանրապետական շտաբի բաժանում են։ Պետք չի եղել բաժանել, ուղղակի ուզում ասել։ Ես ցույց եմ տալիս, դա քիչ չի ճանաչել։ Դրանք մարդիկ են։ Ո՞վ են կուսա շտաբի պետեր, ովքեր են։ Ինչ աշակում մարդիկ։ Իհարկե մարդիկ են։ Շտաբի պետերն են։